Խոսելու ենք մտահոգիչ մի շարք թեմաներով, պարոն Սարուխանյան, առաջինը կցանկանայի նախ շնորհակալություն, որ ընդունել եք մեր հրավերը։ Ես էլ եմ շնորհակալ հրավերի համար։ Եվ առաջինը այս պահին մտահոգողը սահմանն է։ Ունենալով այդքան զոհեր, այսօր ամեն մի զոհը մեզ համար ցավ է, կսկիծ է, վիշտ է եւ մենք կանգնած ենք իսկապես խայտառակ իրավիճակի առաջ սահմանային անվտանգության հետ կապված։ Կխնդրեի դուք ձեր տեսակետը հայտնեիք այդ առումով։ Շնորհակալություն հարցի համար, բայց ուզում եմ մի բան նշեմ։ Ցավոք սրտի մենք այս վերջի տարիներին Հայաստանում մի այնպիսի քաղաքական կամ վերլուծական մի այնպիսի մթնոլորտ ենք ձևավորել, որ հարցերը իրարից արանջատում են, տեսեք սահմանային իրավիճակ, կարծես թե առանձին հարց է, սահմանն ինչ անել։ Հարցը նրանում է, որ սահմաններում կատարվող իրավիճակը թելադրված է ռազմաքաղաքական Հայաստանի ռազմաքաղաքական դիրքորոշումներից։ Այդպես եղել է 94 թվականի այսպես կոչված զինադադարից հետո եւ այդպես է այսօր։ Եվ խոսքիս մեջ ավելի շատ ուզում եմ ոչ թե դիմեմ, այլ ամոթանք տամ այն մեր հասարակության այն շերտին, այն կամ ստապվելու կոչ անեմ, այն որ ասում էին Ամարտե այդ Ղարաբաղի ձեռը, այնը Ղարաբաղի Արցախ իրանց համար այդպես էլ Արցախ չդարավ։ Իդեպ մինչև վերջ նաև այս վարչապետի համար Արցախը մնաց Ղարաբաղ։ Որ ասում են, ամա տվեք բրծենք հանգիստ ապրենք։ Տարբեր պարակտիչ մտքերով, իրանց թվում էր թե հիմա Արցախը որ հանձնված է, ցած գրեթե, ինչ է կրակոցներ չկան, ինչ է հայեր չեն զոհվում, Շորժան, Վարդենիսում, Երասխում։ Այդպես մտածողները թող արդեն երրորդ մասում եւ նորքի զանգվածում խրամատներ սկսեն թորել։ Իրանք մինչև էր որտեղ էլ լինեն հետապնդվելու են։ Ու հանգարց չփորձեն որևէ մեկը մտածի, թե ինքը հայ լինելով, այդ առավելությունը իր վրա կրելով հայ լինելը դա առավելություն է, նաեւ պարտականություն։ Աշխարհում որևէ միտեղ կարող է պահկվել, թաքնվել Թուրքի յաթաղանից։ Մեր հայության փրկության մեջը մեծ են, մեր ազգային հերոս Նժդեի բառերով։ Միայն փրկությունը մեր միասնականության մեջ է։ Եվ այս անդրադառնանք բուն հարցին, այդ լարված իրավիճակը կարծես թե պետք է բանակ ունենք, պետք է բանակը լուծի։ Բանակը կազմալուծված է գրեթե։ Գրեթե կազմալու, այսինքն պարալիզացված է։ Միգուցե այն զենք զինամթերքը գոյություն ունեն, Այս երբ որ նայում ես այս քաղաքի վրայով թռչում են ինքնաթիռներ, սուեր, բաներ, բա ուր էին այդ պատերազմի ժամանակ։ Ասում են դա Արցախին է վերաբերում, Հայաստանի զորք իրավունք չունի Արցախ։ Ինչ հիմարություն, ախր ես չեմ հասկանում։ Ու հիմա տեսեք, մեր նախկին իշխանություններին, 3 իշխանություններին, Լևոն, Ռոբերտ Քոչարյան ռուսները օգտագործեցին, շատ բարձ բուն իմաստով օգտագործել, հիմա շարունակում են օգտագործել սրանք։ Այսինքն իրականում իրանք ծառայում են նույն տիրոջը, չորսն էլ, որովհետև տեսեք, մենք կանրադառնանք դեր ընտրություններին, որովհետև հերթական անգամ կեղծվեց ընտրությունը եւ կեղծարարությունը միայն ասենք լցոնումների մեջ չի։ Ներեք ընդհատելու համար դուք քանի որ խոսեցիք 94 թվականի հրադադարի մասին, ես ուզում եմ հարց հղել ձեզ 94 թվականին հնարավոր էր կնքել արդյոք կապիտուլյացիայի պայմանը Լևոն Տեր-Պետրոսյանի ժամանակ։ Ես ասեմ, այդքան տարի շահարկվում։ Ես ձեզ ասեմ, անկախ նրանից կապիտուլյացիայի պայման ստորագրեիր, թե չստորագրեիր, դա կապ չունի։ Հարցը նրանում էր զինադադար կնքելուց հետո բանակցային ինչ process-ի մեջ էիր մտնում եւ ինչ բագաժով էիր գալի, Այսինքն ինչ էր քո պահանջը։ Ըստ երևույթի հայկական կողմը, չասենք Լևոն, Ռոբերտ, Սերժի կամ Նիկոլ, մինչև օրս էլ պահպանում են այդ case-ը, Մինչև օրս էլ նույն պլատֆորմի վրա են շարունակում։ Այսինքն ունենալով քո ձեռքին կադաստրի վկայականը, որ այս բնակարանը իմն է, պահել ես, դրել ես դարակը, ասում ես այո, սա քոնն է, բայց ես այս բալկոնը խլում եմ քեզանից։
Այսինքն դու խլելու քաղաքականությունը հիմք ես դրել։ Ումա ձեռնատու բանակցային այդ process-ի ընթացքը միայն ու միայն իմպերիա, ասենք, կայսրություն ներկայացնող Կրեմլին, որ ինքը սանձարի սրան կամ նրան Ռուսաստանին պետք էր գերակշռություն, ասենք, այդ 90-ական թվականները լինի հայկական կողմին եղավ։ Հիմա պետք էր որ այն կողմը լինի, պարզ մարդը Լավրովը, Պուտինը պարզ ասում են գերազանց օպերացիա, ռուս-թուրքական գերազանց կատարած օպերացիա, մարդիկ ասում են։ Այսինքն ինչու չեն բարձրացնում այն հարցը, որ կադաստրի թղթով, ճակերտներում եմ ասում, միջազգայինորեն ճանաչված միակ սահմանը, որը կա Հայաստանի եւ Ադրբեջանի միջև, դա 20 թվականի ազգերի լիգայի կողմից ճանաչված սահմաններն են, որտեղ ոչ միայն Արցախը, Քելբաջար, Լաչին, Շաումյանի շրջանը այսօրվա, այդպես գծով մինչև Շամշադին, հա, որ գնում է, Գետաբեկ կա, այդ շրջանները եւս հայկական տարածքներ են։ Էլ չեմ ասում Նախճիվանի մասին։ Դու հանի օրենքով ճանաչված, այսօր ոչ մի պետություն չի հանդգնի, ասի այս պետությունը իմն է։ Միակ բանը, որ դա արեց Ռուսաստանն էր Ղրիմի հարցով, դրա համար աշխարհում ոչ մեկ իրան ագրեսորը ճանաչում։ Եվ մինչ օրս մեզ էլ էին ագրեսոր ճանաչում, որովհետև մենք չէինք հանել այդ փաստաթուղթը, մենք չէինք դրել սեղանին այդ վիճարկվող տարածքների մասին այդ օրինական փաստաթուղթը, որ եղբայր ջան, սա դուք եք ընդունել, սա ես չեմ ընդունել։ Դուք ձեր կողմից աշխարհ ջան, դուք ձեր կողմից ընդունված սահմանը սա է։ Ես ընդամենը սպասել եմ 100 տարի կամ 90 տարի, 70 տարի, դուք չեք կատարել, ես կատարել եմ։ Այսինքն ես էլ չէ այդ տարածքում բնակվող հայերը կատարել են։ Հիմա մեզ ճանաչում են ագրեսոր։ Ինչի համար։ Որովհետև մենք ագրեսոր դառնում ենք այն պահից, երբ որ մենք ընդունում ենք սովետական միության սահմանները։ Ասում են դու համ ընդունում ես, որ սա Ադրբեջանն է, համ էլ հարձակվում ես։ Այսինքն սրա նման աբսուրդ ու պարադոքս բան, ու էսի մենք մեռանք ասելով, ես 30 տարի ասում ենք։ Բայց քաղաքական իշխանությունները Լևոնից մինչև Նիկոլ Փաշինյան, որը նստում է իշխանության, այդ գիծը շարունակ։ Սա արդեն հստակ ապացույց է, որ բոլորն էլ Կրեմլի ճուտիկներն են, Կրեմլի կամակատարներն են, բոլորը։ Այս ներքին հակամարտությունները, որով կերակրում են մեր հասարակությանը, ուրեմն սա արդեն խաղեր է, սա այն բեմականացված, այն հզոր դերասանական խաղերն է, որ ցանկացած դերասան կերազի սրանց նման դերասան լինի։ Հիմա տեսեք, Նիկոլ Փաշինյանը 18 թվականին ինչ ալիքի վրա եկավ իշխանության։ Ժողովուրդը չէին էլ հասկանում ինչ են ընտրում։ Իրանք ասում են Սերժը չլի թող էսի լի, չէ՞։ Հիմա ինչ ալիքի վրա եկավ, Ռոբը չլի թող էսի լինի։ Արանքում չկա արմատական որևէ հստակ ծրագիր, որ ասի ախպեր մարդն ասել է այս սրանից սկսում եմ, սրանից վերջացնեմ։ Ինքը ասում է Թավիշը փոխում եմ Պողպատի, մուրճով, հա, էդ էլ չի անում։ Ես առիթից օգտվեմ առաջի ԿՏՄ-ի լրատվամիջոցները այստեղ են։ 18 թվականի սեպտեմբեր թե հոկտեմբեր ամիսներին, դեկտեմբերի ընտրություններից առաջ, ես Նվեր Մնացականյանի մոտ հույր էի, եւ էլի կային բանախոսներ, ես այդտեղ հստակ ասացի, նոր էր, վերելքով մարդիկ հույսերով, որ հեսա պրծավ սա, ասեցի, տեսեք ինչ եմ ասում։ Ուղիղ 2 տարի հետո նորից կհանդիպենք։ Նիկոլ Փաշինյանը նախկին իշխանավորներից ոչ մեկին չի դատելու, ոչ Ռոբին, ոչ Սերժին, ոչ էլ իրանց շարավիղ օլիգարխներից որևէ մեկին չի դատելու, որի համար ես ասի գրազ եմ գալի ցանկացածից հետ, տեսեք այդպեսի պարտավորություն վերցնել, այդպեսի հստակ բան, ու ասեցի, եթե դա կատարվի, ես այլապես էլ ընդհանրապես քաղաքականությամբ չեմ զբաղվի։ Անցավ 2 տարի, մենք տենում ենք ինչ, ոչ մեկ չի դատվել, ընդամենը 3-րդ տարվա մեջ մտավ այս մի փուլը Արցախյան, հա, Արցախը հանձնելու փուլը եւ վերջացավ։ Եվ մինչև հիմա էլ ոչ ոք չի դատվել։ Փոխվել է ինչ, ընդամենը այդ հարցազրույցը YouTube-ից ամենտեղից հեռացվել է։ Չկա, գոյություն չունի։ 100,000-ավոր մարդիկ էին նայում, մոտ 200,000 մարդ էին դիտել այդ նյութը։ Այսինքն բոլոր հետքերը, որը ճշգրիտ
ճշգրիտ ձևով ասվում է, գնահատականը տարվում է, սա ջնջվում է, վերացվում է։ Հիմա նորից եմ կրկնում։ Մոտ ապագայում ոչ ոք չի դատվելու Նիկոլ Փաշինյանի օրը։ Չի դատվելու, լինելու են տարբեր ձևի մանր մուներ խաղիկներ, այս գումարը, հիշում եք, չէ, Սերժ Սարգսյանի նոր բանի Նիկոլ Փաշինյանը ընտրվելու ժամանակ ինչ-որ մի քանի միլիոն դոլար բերեցին, դրեցին սեղանին, չգիտես ինչ, ու всё, եղբայր մենակ այդ մի քանի միլիոն դոլարի ծագում էինք Իրանով, արդեն մի մեծ շղթա մարդկանց դատվելու պատճառ կարող է լինի։ Արտասահմանից $10,000 ուղարկում են բանկային բաներով, 10 ձևի փաստաթղթերով ապացուցես դրա իսկությունը։ Բերե դրել ու ոչ մեկ էլի չդատվավ։ Այսինքն այս խաղերը բոլորը փոշի է ժողովրդի աչքերին փչելու եւ ինձ համար քաղաքական կուրս փոխելու կամ որևէ մեկին ինչ-որ ձևով աջակցելու կամ մի քաղաքական տեսանկյունից չափորոշիչ։ Եթե դա վերաբերվում է Հայաստանի վեկտորը փոխելու, հա, ես պատրաստ եմ ներեմ բոլոր նախկին սխալները եւ լծվեմ այդ գործի, բայց ես հո հիմար չեմ։ Ես հո ինքս ինձ հարգում եմ, ես ինքս չեմ ուզում ինքս ինձ խաբեմ։ Ճիշտ է, շատ մարդիկ են խափնված։ Դուք տեսեք չափորոշիչը ինչու՞մ է։ Ասում է գոնե Ռոբերտը չլինի։ Գոնեի ազգ ենք դառը։ Մի ժամանակ Ծառուկյանին էին, արա գոնե սա բաժանում է։ Էսի գոնե դուք պատկերացնում եք ինչ աստիճանի մարդուն ստրկացնեն, որ այս մարդը ասում է գոնե լափի մեջ մի կտոր միսա գցեմ։ Գոնեի ազգ ենք դառը։ Եղբայր հələ մի հատ մեջին հետ ուղեք։ Տեսեք դուք ինչ եք ուզում։ Կարող է վաղնել ասեք, այս մեկը գոնե չի ստիպում Ղուրանը սովորենք մինչև վերջ, հա, գոնե չեն ստիպում, հա։ Այսինքն դրա համար սահմանում այս լարվածությունը չի կարող առանձին վերցրած, ասենք հարց լինի, հա, այս սահմանում լարված է, մենք այնքան օրինական պետություն ենք, օրինականությունը այնքան պահում ենք, օրինականությունը նկատի ունեմ մեր ազգի զարգացման ճիշտ ճանապարհները նախագծում ենք, սահմանում էլ այս վիճակն է, ինչ անենք։ Ինչ անենք, գեներալներ ունես։ Արա պատերազմը պարտված գեներալներ ունես, որ մեկին դատեցիր։ Հիմա այդ նույն պատերազմը պարտված գեներալները շարունակում են մնալ, ու ինձ ասում ես գոնե, սա պետք է շարունակվի։ Մինչև ըստ իրենց, հա, Կրեմլում նախագծած ծրագրի վերջնական ծնկի չբերեն հայ ժողովրդին։ Այսինքն իրանց նպատակն է դա կրակոց, սպանեցին, կրակեցին, գերի վերցրեցին, սպանեցին, այսինքն զզվսնում են։ Չի հաջողվելու։ Ադրբեջանում ռազմագերիներ են դատում։ Ասեք, ախր ռազմագերի դատում են, լավ են անում։ Բայց իրանց երկինն է, մենք էլ որ բռնենք, մենք չենք դատի, բայց մենք չենք բռնում։ Պտտում են տեսանյութ, որտեղ հայ ռազմագերին, ադրբեջանցի դատավորին ասում է, որ ինքը ունի միայնակ մայր։ Սա որքանով է օրինաչափ համարում, ամեն դեպքում մեր կողմից տարածել է։ Գիտեք, ես մի բան ասեմ։ Այդ ռազմագերին մենք գիտեք, մենք նաև մաքսիմալիստ ազգ ենք, հա։ Մենք ուզում ենք, որ յուրաքանչյուր մարդ քաղաքական գործիչ լինի։ Ես ունակ չեմ մեղադրում այդ արդեն գերության մեջ ընկած այդ մարդուն, ինքը հոգեբանորեն կոտրված է, մտքերով կոտրված է, չգիտենք ինչ կտանքների է ենթարկվել, կներեք, դուք ուզում եք, այսօր Երևանում ազատ քայլող կաֆեներում նստած մարդկանց զրուցում, տենում ես լրիվ հում անկապ բաներ են խոսում, ինչ մնաց գերության մեջ ընկած մարդուն։ Դա պտտացնելու են, բայց իհարկե պտտացնելու են եւ հիմար հայերն էլ են պտտացնելու, որպեսզի ոգին, ահա, դա արդեն տեսեք PR-ի համար ինչա մի 8 հատ լայք ավել ստանա, չեմ ասում 800, 8 հատիկ լայք ավել ստանալու անում են։ Սա է իրականությունը։ Ինչպիսի ազգ, այդպիսի ղեկավար։ Այսինքն պատահական չի, որ Նիկոլ Փաշինյանը այսօր ընտրվել է ուռա գոռալով։ Ոչ Ռոբերտին, դուք պատկերացնում եք հիմնական, նախ Ռոբերտ, հիմա տեսեք, այս տղային, սենց ասենք, փողոցից եկած տղային, որ փողոցից եսի նկատի չունեմ, որ թավշա եկավ քայլեց, հնարավոր է դա էլ տեխնոլոգիա լիներ, բայց ինքը իսկապես փողոցից եկավ, եւ պետական կառավարումից բացարձակ գաղափար չունի։ Մինչև օրս 3 տարի նստել է, էլի չունի։ Այս անձնավորությունը խախտելով բոլոր բարոյական նորմերը։ Տեսեք 18 թվականին ինքը որտեղ խախտումը, չէ՞, կարծես թե ինձ մեկ-մեկ ասում են, արա դա ազնիվ չէր, փող չէին բաժանում, լցոնում չէին անում, այո։ Բայց այդ մի տեխնացուի համար 8 ամիս էին քարոզար շավարում բոլոր լրատվամիջոցները։
Մեկ այլ տեխնազոյի մոտ, ասենք հանում էին 15 օր։ Այսինքն դուք ուզում եք ասեք սա արդար է։ Ինչ արդարություն։ Նույնն էլ այս անգամ էր։ Նույնն էլ այս անգամ էր, այն պայծ երբ որ հայտարարեց որ նոր ընտրությունների մասին, դե որովհետև ասենք որոշակի քաղաքական ճգնաժամ կար։ Ինքը գիտակցում էր որ դա պետք է ինքը վերացնի եւ ըստ իրեն արդեն վերացրել է, բայց չի վերանալու։ Չի վերանում, որովհետև արդարությունը չի գալի տեղը։ Պարոն Սարգսյանյան, արդարություն ասելով հիմա ինչ հասկանանք։ Երկիրը կանգնած է իսկապես շատ լուրջ, քաղաքական եւ նաեւ գոյատևելու, գոյամարտելու Այո, հասկացա ինչ եք ասում։ Եվ հիմա մենք ինչ սպասենք, ինչ ակնկալենք, ուր գնանք, ելքը որն է ձեր։ Ելքը հետևյալն է։ Ուրեմն մարդիկ պետքա կարողանան քիչ կամած իրանց անձնական ամբիցիաները դնեն մի կողքի, գոնե մեր ժողովրդի այն մի մասը, հա, որը չի կեղտոտվել թե նախկինների, թե ներկաների պարագայում, համախմբվեն եւ ստեղծեն ալտերնատիվ այլ կառավարման կենտրոն։ Գոնե պատրաստ լինենք վաղ թե ուշ այս տեմպը։ Այո, իհարկե։ Այլ ընտրանքային, եթե անգամ մտածեք ես կոչ եմ անում կապնվել ինձ հետ։ Կապնվել մենք միանանք, ես ունեմ մի քանի առաջարկներ եւ համոզված եմ, որ կլինեն մարդիկ եւս կլրացնեն դա խելամիտ այլ առաջարկներով։ Ճիշտ է, այդ գործընթացը պահանջում է լուրջ ֆինանսական ներդրումներ, բայց դրա հետ միասին կարելի է մինիմալ անել առանց ֆինանսական ներդրումների։ Գոնե կազմակերպչական առումով պատրաստ լինենք։ Դուք հասկանում եք, այսօր գնում ես, դիմում ես, ասում ես սահմանը իրավիճակում լարված է, քեզ չեն տանում որպես կամավոր։ Ասում պետք չեք դուք։ Դուք դիմել եք։ Այո, իհարկե։ Դեռ Շոժայի դեպքերը նոր սկսվել էր, նոր որ առաջ խաղացում էր, Լեոնիդ Ազգալյանի ջոկատը Վալոդի Ավետիսյանի գլխավորությամբ մենք դիմեցինք միասին, որ ասացին այո, բան շատ լավ է, այն արդեն որ պիտի մի երկու օրից արդեն հրանքը ստանանք գնալու, չէ, մերժեցին։ Մի բարձրաստիճան սպայել ՊՆ-ից հանդիպման ժամանակ որ ասեցին իշխավը իբր կատակում է, հա, կատակ է անում։ Դե ախպեր դե դուք հանձնվող տղեկ չեք, ձեզ տանենք ինչ անենք։ Ասի Յանի կատակ ես անում, հա։ Իբր կատակ անում։ Այսինքն ստե մենք տեսնում ենք։ Ես կարամ վառ օրինակը բերեմ։ Լուսինե ջան, ես սրա մասին ես հələ չի բարձրաձայն է, թող իմ մարտական ընկերները հաստատեն, որ այդպես է եղել։ Երբ որ լիսագորում մեզ այն Միջանցքի պահման ժամանակ կանգնած էինք, լրատվամիջոցներով միշտ լսում էինք, որ այս ինչ տեղ է գերի ինգան, այս ինչ տեղ է նահանջեցին, այս ինչ տեղ է թուրքերն եկան, ասին դուրս եկեք պոստերից դուրս եկան, եւ ինչ որտեղ բնական էր համարում, ասում ես այս երեխեն գնացել է մի հատ լեյտենանտ գլխին կայնած, իրանք չգիտեին ինչ ձև, հա, ինչ ձև վարվեին, 30 հոգի կամ 20 հոգի կայնած են, գալիս են 50-60 հոգոս, բրդելով, քշելով, չգիտեն, հրանք չունեն կրակելու, չգիտեն կրակեն, մեռնեն, չմեն, պատերազմն ավարտվել է, հա, եւ այդ հոգեբանական վիճակը մշտապես հայկական լրատվամիջոցների մեջ տարածվում էր։ Եղավ մի դեպք, երբ որ ինձ հետ կապնվեցին եւ ասացին Սարուխանյան, այդ դիրքերից ռուսները եւ թուրքերը պետք է անցնեն, ուղղակի անցնեն տարածքով, թույլ կտաս որ անցնեն։ Ասի եղավ։ Դե արդեն զինադադար է։ Եկավ ռուսը իջավ, մոտեցավ, խոսած, հետո էլ ասեց թուրքերն ասում են, որ դուք պետքա լքեք այս տարածքը։ Ասենք եր, կներես։ Ես չգիտեմ, այո, թուրքերն ասում են, եկել են երկու ուռալ կայնել է ջիպով մի հատ գնդապետը, որ էսի իրանց տարածքն է, որ իրանց վերահսկողության, ասի կներես էլի։ Ես հրահանգ ունեմ ընդամենը թույլ տալ, որ դուք անցնեք, ոչ թե կայնեք, բանակցեք իմ հետ կամ ես թողեմ գնա, ասես լավ, հիմա կխոսեմ։ Գնաց խոսած եկավ, բա իրանք զանգել են, ճշտում են, հեսա պատասխան։ Այսինքն արհեստականորեն ստեղծում են մի հատ վիճակ, որ երկարատև իրանք լրվեցին այդտեղ մոտ 2-ից 3 ժամ։ Երբ որ ես տեսա, որ ինչի է հագենում դա, ես հրաման տվեցի իմ տղաներին, նռնակները բոլորը ձեռքերը մենք իրանք որ այդ բանը տեսան, դուք տեսնեիք ոնց էին փախնում այդ թուրքերը։ Այսինքն, երբ որ կամայական բան ցուցաբերում ես, թուրքը փախնողը մի
ու այդ դեպքի մասին, այդ դեպքի մասին, բա իհարկե այդ դեպքի մասին ոչ մի տեղ չարձանագրվեց ու ոչ մի տեղ չհայտարարվեց։ Ընդհակառակը մի քանիսը զանգեցին, հա դե լավ բան, դիրխոր ընկած էլի, իբր այս ինչ եղավ է։ Բայց թուրքներ, ոչ միայն թուրքներ, տարբեր մուսուլման ակամ պետությունների ներկայացուցիչներ, որպես ազերի եւ թուրք ազգի ներկայացուցիչ, այս պատերազմին հայերի հետ պատերազմեցին։ Այո, ճիշտ եք ասում։ Ճիշտ եք ասում։ Միայն թուրքը չէ։ Այո, ունեին։ Եթե այդ բոլոր այդ ում որ թելադրում եք ներսից օգնող չունենային, այդ բոլորին էլ կջարդեինք։ Ես միանշանակ հավաստիացնում եմ։ Մեր ջոկատը մադաղեսում մի մետր չի նահանջել։ Մի մետր մեզի տարել էին մսացու, ասել էին կային եք, թող ձեզ ռմբակոծեն ու մերցնեն։ Մենք ասում կներեք, եթե անգամ մեկ ռմբակոծությունից հետո հրաման է լինում առաջ խաղացում, հետ նահանջում, կամ ինչ-որ քայլ, չէ, կային եք տերներ, այսինքն ո՞նց կարելի ամբողջ պատերազմին, ամբողջ ջոկատը կայնացնել միտեղ, որ այն աստիճանի են հմտացել մինամյոտչիկները թուրքերը, որ կարող են ասես խրամատի մեջ գցեն, իմ խրամատի, այսինքն այնքան էին հմտացել նալատկեն արել։ Պարոն Սարոյանյան, ինչ ունենք, արդեն ունենք։ Հիմա ունենք մենք խնդիր, Վարդենիսի կողմից, Երասխի կողմից, ինչու ոչ Սյունիքի կողմից։ Մենք խնդիր չունենք այդ կողմից։ Մենք խնդիր ունենք այսօրվա կառավարության շենքից։ Մաքրելու նախկինների քաղաքականությունը թագավարացնող այս իշխանությունն ու կարող անկախ այսօրվա ընտրություններին։ Ես նորից եմ ասում, այս մեր միամիտ ժողովրդին, որին այսպես միամիտացրել են նախորդները, այո, այսօրվա ժողովուրդը մուռ է հանում նախորդներից է։ Ինքը պարտավոր չի քաղաքական գործիչ լինի, այդ մարդը գնում է իր դաշտը աշխատում է, գալի իրիկունը միացնում է ու հիշում է թե նախկինում ոնց են իրան նկատի։ Առաջ հրադադարի պայմանագիր կնքվեց, նույն գիշերը խախտվեց, մինչև առավոտ։ Լուսինե ջան, մեր փրկությունը սրանց մաքրելն է։ Դիմի միջազգայնացիաներին։ Դու դիմում ես մի մարդու, դու դիմում ես Կրեմլին։ Դու Կրեմլին էլ չես դիմում, դիմես ինչ անես, որ 3-ով 4-ով իրար հետ եք որոշել, սենց արեք, որ հոգնեցնենք, այս ժողովրդին կոտրենք։ Այսինքն դու դիմելու տեղը չի ուզում, չի դիմում։ Վեկտորը փոխի։ Եղբայր ջան, դու ամեն անգամ որ գնում ես մեկին Մոսկվային, Կրեմլին, տենում ես չի կատարում իր։ Հələ ավելին է, ոչ թե չի կատարում, մարդիկ են Մոսկվայից պարզ ասում են։ Փայլուն ռուս, թուրքական կատարած օպերացիա։ Իրանք շարունակելու են այս օպերացիա։ Իրանք միջանցք են ունենալու, թե Մեղրից, թե Սիսյանից։ Սիսյանից, ես հիշում եմ, երբ որ բանը մի ցնծություն եղավ, եւ ասեցին մեկի փոխարեն երկու ճանապարհ ստացանք, թուրքերը այդպես մի հատ բաներ էին գրում, ես կարդացի, ես հիմա արդեն պատկերացնում եմ, դա հենց այն տարածքն է, որտեղից, այսինքն այն լիճը որ կար, որ ագին տեղ էին եկել, ուղղակի ժամանակավոր դադար են արել, ընդ այդ ճանապարհ են կառուցելու Սիսյանի նեղ տեղից Նախճիվան ստեղծել պոեզի գծերը։ Այսինքն ամբողջությամբ ցած մաղում են։ Այսօր կանել է Նիկոլ Փաշինյանը ասում է բոլոր ճանապարհներն են բացելու։ Եղբայր, այդ կառուցածը Մերսեդեսներն ես վագոններով Ադրբեջանի ճամփով տանելու, ինչ ես տանելու։ Տարին 50 կամ 100 ֆուր ծիրանա, դա մենա Վրաստանով էտում է։ Այդ ինչ մի բան ես փագել։ Այդ ինչ մի կարևոր է Հայաստանի տարածքով անցնի Ադրբեջանը Նախճիվան։ Մեկ հասարակ հարց եմ տալի։ Արաքս գետի լայնությունը մաքսիմում ինչքան կլինի 50 մետր, 100 մետր։ Հենա թող իրանց եղբայրական մուսուլմանական Իրանն է, չէ։ Նախճիվանով գան 100 մետր արաքսը հատեն, Նախճիվան բանը Իրանի տարածքով է, նորից 100 մետր հատեն, այսինքն 200 մետր տարբերությամբ, թող Իրանով է թանգան, մեզնից ինչ են ուզում։ Այսինքն ստեղ ճանապարհը չի խնդիրը։ Ստեղ խնդիրը մեզի ծնկի բերելն է, իրանցով անելը։ Եթե կա քաղաքական գործիչ, որը այսօր այդ ամբողջը վերագրում է միայն տնտեսական կամ չգիտես ինչի, դա խաղիկներ են խաղում, հերթական խաղիկներ են խաղում, մեր ազգը վերացնելու։ Մենք ցավոք սրտի արդեն ենք այդ վիճակում։ Երբ որ թուրքը իր գործը կիսատ թողելով այդ մնացած կեսը արհեստական Ադրբեջան ստեղծելով եւ այսօր օրը լրացով 10 միլիոն պետություն դառան։ Այսինքն շարունակում է իր գործնեությունը, շարունակում է Լենին Աթաթուրք պայմանագիրը Էրդողան Պուտինով շարունակում է կետ առ կետ եւ ես հիշում եմ Մեդվեդևը ոնց էր գնաց Աթաթուրքի
գերեզմանին ծաղիկներ դնում եւ ասում եւ մարդիկ པարզ է իրանց դեսպանել ասեց Թուրքիային որ մեր զենքով եւ մեր ոսկիներով դուք կարողացաք պետություն դառնալ ում հաշվին պետություն դառնալ հայերի մարդիկ չեն էլ թաքցնում է ախր չեն པարզ ասում են այսքանից հետո ու նորից հələ ինչ որ հարցականի տակ դնել թե ինչ անել ու այդ անելիքը երկրից ղեկավարը չգիտի ու նորից շարունակում է չգիտես ինչ խաղիկներ տա հա փաստը մնում է փաստ բռնազավթված ենք բռնազավթված էլ մնացինք ես բռնազավթումը համարում եմ հետեւյալը ով ուզում է լինի եթե ինքը շարունակում է ռուս-թուրքական տանդեմի շահերը ապահովել այս տարածքում իմ համար ոչ հեղափոխություն է եղել ոչ Թավիշը Չագուջով է փոխվել Չագուջը ում վրա է կիրառում Սյունիքի ղեկավարների վրա որոնք ասենք հա այսինքն սյունիքցի ղեկավարները հա ուզում էին Սյունիքը հանձնեին ինքն էլ Չագուջը օգտագործեց հա ինչի՞ ման բայց այդ Չագուջը չի օգտագործում այն գեներալներին որ հանձնեցին Արցախը դուք լոգիկա տեսնում եք Արա միամիտ ժողովուրդ ջան Նիկոլ Փաշինյանին ընտրողներ ջան մի հատ էսին փաստերը մի հատ համադրեք մի հատ ուշքի եկեք մեկ էլ որ չեն ասում բա ում ասում թողենք Ռոբերտը դա Հարախեր Ռոբերտը Այսինքն ստե նորից կենտրոնացված ձևով բոլոր ԶԼՄ-ների միջոցով զարգացել էին այն միտքը որ գոյություն ունի այս աղցանը հա նախկիներ եւ ներկաներ այն վաղ Սերժի գործուն աշխատացրին հիմա աճացին որ հիմա ընտրությանը բայց չեն հասկանում արա 25 հատ մարդ ցանկացածին ընտրի 25 կուսակցություն էին Քո լոգիկայով աշխատած էսի հներից էսի թազեկից տակը խի չկար մի երկու հատ գոնե ձևի մար որ ժամանակ չունեին ներկայանալու Ինչի Նիկոլ Փաշինյանը 3 տարի ուներ մենակ Նիկոլ Փաշինյանն էին ընտրում ԶԼՄ-ները ազատ մամուլ եք դուք արա դրա սաղորը Նիկոլ է քարոզում Բա ուր էր այդ անաչար լինելու ձեր սկզբունքը բա կանչեիք եկեք ասեք խոսացեք ինչ րոպե ինչ փող է որ դուս փող տամ Եթե ես կերակրատ տաշտակի մոտ չեմ եղել, պարգևա վճարել, այսօր չեմ ստանում։ Փողը տուր խոսա, ինչի փողը տուր, որ արդարություն լինի, ինչ եք խոսում։ Էս են ԶԼՄ-ները։ Արա ԶԼՄ-ները իրանք պետք է անգնեն ծակուցուկերից մանգան այլ կարծիք ասեն, խնդրում եմ։ Իրանք պետք է վազեն մանգան։ Այնինչ իրանք միապուր այս ամբողջ համակարգի բաղադրիչ մաս են։ Ես առանձին վերցրած լրագրողներին բան շունեմ, մարդիկ նույն ձև աշխատող են, ոնց որ թաղապետարանում աշխատողը ինչ անի, այս մարդը լրագրող ուղղակի, ես նկատում եմ այդ համակարգ, այդ պիրամիդը Նիկոլ Փաշինյանը դեռ չի ջարդել, չի էլ ջարդելու, այն նորից նույն գրազը գալիս է, չի ջարդելու, գիտեք ինչի համար, որովհետև ինքը դա չարեց 18 թվականին, ինքը դա կարող էր անել միայն սահմանադրությունը փոխելով, չփոխեց, որովհետև այդ կոստյումը իրան այսօր շատ պետք է նորից ու ինքը էսի պահպանելու է եթե անգամ ինչ որ մի բան փոխի դեպի վատնա փոխելու այ հիշեք ու անունը դնեն ու էլի անհասկացողները արա դե ուզում էի փոխեց էլի բայց էլի դեպի վատնա փոխելու էլի դեպի այնա փոխելու թե ոնց ինքը մոլիպուլ Սարխանյան այսօր բոլորը երևի 4-5 տարեկանից սկսված քաղաքականացված են եւ այդ լայվ կոչվածով բոլորը ունեն հնարավորություն արտահայտվելու դրան ինչպես եք վերաբերվում մի կողմից լավ է խոսքի ազատությունն է թող անեն բայց մյուս կողմից էլ հիմա տեսեք լայվը դա արդեն դարձնում է մի առողջ մտքեր շատ կան հա որ առանձին եւ միայն մասնագետը կարող է ջոկի որ այսի ճիշտ բան ասել դեսել է այսին պրոստը PR-ը ան ու PR-չներ ավելի շատ են քան բանը շատ ժամանակ շատ ժամանակ խելացի բանը հայոյանքով բանանում ես չեմ ուզում ասենք ես բարձր դնեմ լսեմ որ կինս երեխես բանը լսի չի կարող մի քիչ էլ ասենք կուլտուրայի սա եւս դիտավորյալ արված այստեղ ԶԼՄ-ների դերը շատ մեծ է ինչի համար այնուամենայնիվ այդ լայֆերը նայում են այն մարդիկ ովքեր ասենք կոնկրետ այդ մի շերտը հա որ ընտելացել է լսում է իրան ասեն անհրաժեշտ իր սնունդը ստանում է ասենք այդ ինֆորմացիան Այս ԶԼՄ-ները նրա համար են, որ հոգնած մարդը երեկոնը որ գա, բոլորը չէ որ կոմպյուտեր են մտնում, հա, մի հատ պապիկ որ դաշտից եկել է, ծառները դեղից եկավ, կոմպյուտերը շատ, մի հատ տելևիզոր է մի ասա, այստեղ է, որ այդ TV-ները
լուրջ քաղաքական անցյալ ունեցող մարդկանց կանչեն, զրուցեն ու սաղ ուղեն։ Պետք է Նիկոլ Փաշինյանը, որ այս սաղ մարդկանց ուղեղները դզվի, չէ, պետք չի։ Իրանց պետք է, որ մարդիկ մնան են մակարդակին, գոնե ռոբը չլի մակարդակի, ընտրող ունենան, գոնե Սերժը չլի, գոնեի ազգը պահպանվի, ու նա չի փոխելու, ու նա չի դատելու նախկիններից որևէ մեկին։ Կարող է բուտաֆորնի ձևով Մանվել Գրիգորյանի նման մեկին, երկուսին փուռը տան, որոնք ասենք լուրջ գործիչներ չեն եղել։ Ուղղակի նախկինների նաև զենքն են եղել, մեկին, երկուսին փուռը տան, ասեն դատի, որ աչք փակ։ Չի դատելու, համակարգային դատել չի լինելու։ Եթե համակարգային փոփոխություն ուզենար, մենք բազմաթիվ անգամ իրան առաջարկեցինք վեյթինգի ժամանակավոր անցումային արդարադատության ալյանը։ Եղբայր, այսօր խոսում են, բանը կանչելու ենք ունեցվածքը այս անի բան, արի ինչ ունեցված, ինչի ում ես կանչելու, 24 ժամվա մեջ դու պետք է այս հարցը լուծեիր ուղիղ այնքան ժամանակ, ինչ կանում քո հատուկ ջոկատայինները մեքենայով հասնեն տվել մարդու մոտ, այդքան հատվածով 15 րոպեա, կես ժամա, թե 2 ժամա, վերջանար այդ հարցը, սա այն լցում էիր բերդերը։ Ամենակարևորագույն հարցը դանդաղ պատերազմը շարունակվում է, հնարավոր է նորից ռազմական գործողությունները սրվեն եւ նորից կանգնենք պատերազմի առաջ։ Այդ դանդաղ պատերազմ ասելու համար ես հիշատակեմ չինացի փիլիսոփաներին, այն որ ասում է, եթե գործին ուզում ես խաշես, պետք է սառը ջրի մեջ գցես եւ կամած տաքացնես։ Այդ ջուրը տաքացես հասցնես երման աստիճանի, այսինքն ինքը ամեն կես աստիճանը որ ջուրը տաքանում է, ինքը կտրուկ գործողություններ չի կիրառում, այլ գալիս է մի պահ, որտեղ նա աշկերը դուրս եկավ, ինքը խաշվող։ Բայց որ այդ գործին գցում ես միանգամից տաք ջրում, ինքը լոնքերը տալի թռնում է դուրս։ Այդ դանդաղ պատերազմի, ասենք, քաղաքականությունը դուք ճիշտ եք նկատել, եւ հենց դրա հետ ուզում եմ ես կապեմ 94 թվականի այսպես կոչված զինադադարը, որ կնքվեց, երբ որ սկսվեց մասսայական թալանը, չէ՞, ձեռը ձեռալվում աղբեր ջան, այս հանքերը սեփական աշնորել ես, ոսկիները են, բանը են, մոլիբդեն են, պղինձը, այս փողոցի, այս լավ տեղ է, այս սա խառոշի տղա են, իակ խփեմ գլխիցը տարա, դավայ, դու չգիտես ես ով եմ, բան 50-53 կամ սախ գոռում էին, արա կանգ առեք, պատերազմը չի պրծենտ ամենը զինադադարա, հիմա նույնն է, ընդամենը մի հատ փաստաթուղթ է, փու, հեչ փաստաթուղթ է ստորագրվել, սա իրավական ուժ չունեցող փաստաթուղթ է, իրավական ուժ չունեցող փաստաթուղթ է, պատերազմի կամ կոտորելու սպառնալիքի տակ ստորագրված փաստաթուղթը առ ոչինչ չէ, դա Վերնայի կոնվենցիայով նախատեսված բանաձև է, աշխարհում չկա տես բան, գաս մտնես մեկի թագավորին տանես գլխից պահես, ասես էսի ստորագրի, թե չկխփեմ, ստորագրես, դա առ ոչինչ չէ, չկա տես բան, դաժե սովորական բնակարանը, որ փոխանցում է, մեկը մեկին ժառանգություն է գրում, եթե սպառնալիքի տակ այլ է, դադարելով ապացուցում է վերջանում, այս մարդու սպառնալիքի տակ ստորագրել եք տվել, ու գիտես ինչն է հետարքիր, այդ գոնե Ռոբերտը, որ կար, որ չպտի գար, նա էլ չի հերքում է, որ էսի, ասում է, հա, դե ռուսները որ տավե պրծել են սո էլ ինչ, դուք հասկանում եք մենք ինչ աղծանի մեջ են, ու բոլորը, ասիկեն, ինձ համար գոյություն չունի ներքին հակասություն, հա, ով էր թալանջի, ով թալանջի չէր, իմ համար, ով Արցախի 1 մետր հողի վրա քարա գցում, սա դավաճան են, Լևոն Տեր-Պետրոսյան, Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան, հիմա էլ սա, չորրորդը Նիկոլ Փաշինյան, բոլորն են Նիկոլ Փաշինյան, դու որ ասում ես նախկիններն են մեղավոր, որ բանակը հասցրեցին այս վիճակին, դու ճիշտ ես, այո, նախկինները թալանեցին, ու գիտես ինչ հետարքիրն այդ բանկը, նախկիններն էլ են ճիշտ, որ ասում են սա տականք ու ստոր դավաճանը, կոպիտուլյանտ է, այո, սրանք երկուսն էլ նույն թմի երկու մաս եղած մարդիկ, սա իրականության կեսն է ասում, նա էլ իրականության մյուս կեսն է ասում, ու մնում է այս գործը անապացուցելի, ապացուցելու գործը Նիկոլի ձեռի մեջ ինքը խոստացել ինքը չի անելու, այսինքն այսենց մի 5 տարի այսենց կպտտացնեն, մատաղ սերունդը գալու է, մեր նման տղեկը ծերանալու են ու վերջանա։ 2001-2002 թվականի սերունդը թերևս 2001-ը ամբողջությամբ կոտորվեց։ Սրանք էլի են պատրաստ մարդ կոտորելու։ Սրանք տենալու են ասեն, չէ, սրանք չսսկվան։ Նիկոլ,
օթում կախված լուրերից ես հասկացա, երբ որ Նիկոլ Փաշինյանը գնացել էր Սյունիք, Միջանցքի մասին խոսած եւ այդպես խայտարակ ձևով իրան լարեցին ընդդեից, չէ՞։ Ինքը նիստի ժամանակ է նստելու ոչ լրատվամիջոցների համար ասել էր, դե չեք ուզում խաղաղության պատերազմով կտակ։ Օթում կախված լուրերից, սա իր բառապաշարն է։ Կտանք, կտեսնես թե կտանք։ Նիկոլ Փաշինյան։ Չեք հասցնելու, Արցախն էլ ենք վերադարձնելու։ Շուշին էլ ենք վերադարձնելու։ Հադրութներ, Քելբաջարներ, Լաչիններ, եղավ, արա։ Դուք հələ խամ եք, դուք հələ չգիտեք ինչի հետ գործ ունեք։ Խեղճ ժողովրդին քնցրել եք, բան եք արել, գիտեք, լավ տղեկ հələ չեն վերացրել։ Հետևներիցս գալիս են լավ ջահելները, որ սաղ ես մեր եղած ոգին, այս տարիները, որ չենք կոտրվել, փոխանցելու ենք իրանց։ Դու մի ասանք մեզանից բետար է։ Պարոն Սարոքանյան, փաստորեն երկիրը իսկապես գտնվում է շատ լուրջ, շատ ծանր, շատ երկեր փնտրող վիճակում։ Նախացեղասպանական վիճակում։ Ունեինք կորոնավիրուսային իրավիճակ, դուք նաև այդ մասով եք ուզում հայտարարություն անել, մարդիկ երկար ժամանակ չեն աշխատել, հիմա մտնում ես շուկա, մտնում ենք խանութ, անգամ լոլիկի գինը, վարունգի գինը, կանաչեղենի գինը այնքան բարձր է, որ երբևիցե որևիցե տարի այս սեզոնին նման բան չենք արձանագրել։ Էլ ավելի վատալի։ Իսկ մարդիկ բավականին երկար ժամանակ չեն աշխատել, չեն աշխատում, ուրենք դնում այսպես։ Ես չեմ ուզում նույնիսկ համեմատական բերեմ այլ երկրների հետ, տեղեր կան, որ նայում ես արդեն խանութները դատարկ, պրոցեսներ ա գնում, մարդիկ ոտի են դուրս գալի կորոնավիրուսի, հա, պատճառով, չգիտես ինչ բան։ Այսօր դուք տեսեք համընկնումը, հա, աշխարհի կործանման։ Լսեք կործանումը իսկապես։ Թատրոնի, օպերայի տոմսեր։ Դու լսեք ամոթ արա։ Լսեք ձեռ եք առել։ Այսինքն գնա մեռի, որ օպերայի տոմս ունենաս։ Ես ինչ են ասում։ Այդ ինքը չի կարա, ինքը որպես արդարադատու ասում եմ, առողջապահության նախարար չի կարա հստակ ինձ ապացույցի, որ այդ վիրուսի դիմաց այդ պատվաստումը օգնում է։ Եթե այդ պատվաստումը օգնում է, մարդիկ պատվաստեցին, բար չէ, արդեն ինչ ես նորից թեստ պահանջում, որ թեստ արա։ Ես ձեզ ասեմ, ես վիրուսոլոգ չեմ, բայց փառք ասու այդ առումով, ասենք ես համացանցային բաներ հնարավորություն տալիս են եւ աշխարհի տարբեր վիրուսոլոգների, բժիշկների, ասենք եզրակացությունները կարդում եմ, լսում եմ, նայում եմ, համադրում եմ եւ տեսնում եմ, որ սա արհեստական աճեցրած մի բան է ու չգիտես ես անգամ արդեն ոնց է լինում, որ աշխարհի բոլոր պետությունների ղեկավարները բանը ուղղակի նկատում ես մի բան, մի երկրում իսկապես որտեղ ասենք շատ մարիոնետա այդ պետության ղեկավարը շատ ապնդում, միտեղ մի քիչ որ ազատական է, մի քիչ թուլացած է պահում, բայց բոլորը ենթարկում են համաշխարհային առողջապահական այդ կազմակերպությանը։ Եվ նայում ես որ, լսեք, անտրամաբանական բան է, հա։ Հիմա ես իմ հարևանի հետ, ասենք սպալնաները կամ ննջարանները, մի պատով անջատված է, բնակարանային շենք է, ինչա մեր արանքը 2 պատ կա, չէ, մի հատ պատով всё հերիկա, չէ, որ ասենք անջատվի։ Հիմա հարց, եթե դու 1.5 մետրը հաշվարկել ես, 1.5 մետրը, որ մարդիկ 1.5 մետր հեռավորության վրա որ լինեն, ասենք այդ բացելը չի հասնի այդ մարդը։ Ինչու է ստիպում ինձ կրել մասկը, այդ դիմակը։ Երկրորդը, եթե դու կրում ես, այսինքն դու վախենում ես, դա քո ընտրությունն է, ասել են վախենում ես, այտենց ես կարծում, դու դիմակը կրել ես։ Ինչու ես դու ինձ ստիպում ես էլ դիմակ կրել։ Այդ պատի պատմությունն է, փակված ես արդեն բարձ, ինչ ես ուզում ինձանից։ Այսինքն այդ դիմակը ընդամենը գիտեք ոնց որ մաղով ջուր կարաս տանես, չես կարող։ Ուրեմն այդ դիմակը վիրուսը չի պահում։ Այդ դիմակը ուրիշ նշանակություն ունի։ Այդ դիմակը բերանները փակելու process-ը, ավելին կասեմ, մարդկանց կամքը կոտրելու process-ը տանում։ Երբ որ մարդուն ասում ես, դու կատարի ես բանը, բայց դուք մտածելու իրավունք չունես, երբ որ դու մտածում ես, չէ, ասում ես, բայց ինչու, չէ որ մի մտածի, քո փոխարեն մտածել են, քեզ ասել են դիր, ուրեմն դիր։ Պարոն Սարոքանյան, դուք
ունեի կոնկրետ առաջարկ հայտարարություն կորոնավիրուսի դեմ չպատվաստվել ցանկացած մարդկանց, խնդրում եմ հնչեցնեք ձեր կոչը։ Ես ասեմ ձեզ Լուսինե ջան, հարգելի Լուսինե, այս կոչը շատ հեռու չի այն նախորդ իմ առաջարկի, որ պետք է ալտերնատիվ այլ կառավարության, ասենք գոնե նախանշված բաները պատրաստական մարդկանց պետք է հիմիկվանից սկսել համախմբել, ճիշտ է, ֆինանսական նույն բանը չպատվաստվել ցանկացող քաղաքացիները հիմիկվանից, որպեսզի անակնկալի տակ չգան եւ մեծ ողբերգություն չապրեն, հիմիկվանից պետք է իրար մեջ կազմակերպեն, որպեսզի իրանք ունենան իրանք սեփական, ասենք, արտադրությունը, իրանք սեփական խանութները, իրանք սեփական միջավայրը, որտեղ կարող են, ասենք, երեխային տանել դպրոց կամ բան։ Եղբայր, այս հասարակության այս մասը, օրինակ, ասեմ 20%-ը, 30%-ը կամ 80%-ը, կամ 10%-ը չի ցանկանում պատվաստվել, եւ մենք առանձին մեր ո՞նց են, ասենք, մյուս կրոնական փոքրամասնությունները իրար մեջ ապրում, իրանց եկեղեցին ունեն։ Այդպես պետք է համախմբվեն, որ իրար հետ հարաբերվելուց մինիմալացնեն այդ տականքները, որը սպասվում է չպատվաստվողներին։ Այսօր ասում են դա պարտադիր չի, հա, կամավոր է, բայց կամավոր է, եթե դու ոստիկան չես, եթե դու բժիշկ չես, եթե դու վեսնիկ չես, եթե դու Հիմա շատերը հանուն իրանց աշխատանքի պետք է գնան, ասենք, այդ քայլի։ Ես պատրաստ եմ մահանամ, բայց չպատվաստեմ։ Եթե պետք է մահանա, թող մահանա։ Ես ոչ մի օր շատ հազվագույն դիմակ եմ գրել, այս ամբողջ ինչ սկսվել է 19 թվականի կորոնավիրուսը։ Եվ ոչ հիվանդացել եմ, միշտ էլ մտել եմ բոլոր այն տեղերը, որտեղ իբր վնաս էր, վտանգավոր էր, ոչ մի բան չի եղել։ Գիտեք ինչի է դա նաև կապված։ Մարդկանց իմունիտետը գցելու համար։ Հիմա տեսեք, մարդկանց իմունիտետը գցում են, պապական խոսք ունենք, հիշում եք, որ ասում են երկու վախը մի մահը։ Հիմա սրանց որ վախացնեն, այն սովորական գրիպից էլ կետաս կմեռնես։ Սովորական գրիպից։ Սովորական գրիպը միշտ էլ թոքաբոր բատալի։ Թոքա, այսինքն չես հետո վախներ հետը մցրիր վերջ, իմունիտետը տնկնա վերջացած ես։ Ախր ոնց չեն հասկանում այս մարդիկ։ Էսա Այդ կոչս հետևյալն էր, որ խնդրում եմ, ժողովուրդ ջան, վաղը մյուս օր կարող արդեն քրիտիկական մի հատ կետ գա։ Երբ որ արդեն ժամանակ չունենաս կազմակերպվելու եւ կարող է օրերի հաշիվ լինի, չկարողանաս, ասենք, քո գոյատևությունը ապահովես։ Որպեսզի էքսեսային, հա, բախումների իրավիճակ էլ կարող է սրանք ստեղծեն, պատվաստվածների եւ չպատվաստվածների միջեւ։ Որպեսզի այդ բախումներից խուսափեն, ովքեր հստակ որոշել են, որ չեն պատվաստվելու, հիմիկվանից իրարը սկսեն ման գալ, ստեղծել խորհուրդներ, ձևավորվեն, իրար ճանաչեն, տեսնեն մեկը մյուսին ինչով կարող են պիտանի լինել եւ հավատացեք, այս բոլոր կատակլիզմները, այս մեր ժողովրդի գլխին պատահական չի որ գալիս է եւ համընկնումը, հա, կորոնավիրուսը եւ Արցախյան հարցի սրացումները, այսինքն աշխարհը գլոբալ փոփոխությունների մեջ է, դա բոլորը հասկացել են։ Եվ այդ խոշոր փոփոխություններից մեր թշնամիները ուզում են օգտվել նաև այդ հարցերն են սրացնում։ Մինչև ավարտել եմ մեր հարցազրույցը, կուզենայի դուք ոչ միայն կորոնավիրուսի, այլ մի քանի անգամ կրկնում եմ նույնը, ելքի պահով ձեր փորձորդորը հղեք բոլոր հայերին, ովքեր մտածում են երկրի սահմանների պաշտպանության եւ մեր բոլորիս ժառանգների, երեխաների, մեր անվտանգության մասին։ Ուրեմն առաջի հերթին այդ միասնականությունն ա որ ասեմ, առողջ մարդկանց, ովքեր էլ դեռ տրամաբանություն մնացել է, պետք է միանան, անգամ եթե անգամ այդ 1%-ը լինի, այն փրկիչ 1%-ը, հավատացեք 1%-ը այսօրվա Հայաստանի իրականության մեջ 20-ից 25,000 մարդ է։ Այդ դրանք պետք է միավորվեն ու որակապես նոր Հայաստան կստանան, բայց իրապես միավորվեն։ Շատերը, գիտեք, այն քաղաքական ուժերը կամ շարժումները չի, իրանք պատկերացնում են միավորվելը սենց։ Դե եկեք ես կասեմ ինչ անենք կանենք, դա տենց չի։ Միավորվելը այնա, որ դու քո բագաժը թողում ես, ասում ես սրանով չեմ եկել, ես ինքս եկել եմ, հետս բերել եմ սա, ընտրեք սրանից ինչն է պիտանի, հա։ Միավորվելու մշակույթ անգամ չունենք մենք։ Բոլորը մտածում են միավորվել այնա, որ ինքը կենտրոնում է, դե սաղ եկան միացան Իրան։ Ես որպես զինվոր պատրաստ եմ, ես մարտական գործողություններին որպես զինվոր էի գնացել, բայց ընդ հրամանատար էի, դար էի, ասեմ։
Այսինքն ես գնում եմ, ես հիմա էլ որ սկսվի, ես իմ անձնական բանով ես գնալու եմ։ Բայց առաջարկս հետևյալն է. թողեք ձեր ներքին ամբիցիաները, ինքնամաքրվեք։ Ապագա չմաքրված մարդը հոգեպես եւ մտքերով, սրտով չմաքրված մարդը ապագա ճանապարհ չունի։ Նիկոլ Փաշինյանը որ ասում է կա ապագա, դա շատ մեծ հարցական է, ինքը ինչ ապագայի նկատի ունի։ Պայծառ, լուսավոր, ճիշտ, նորմալ մարդկային ապագա, կեղտոտ մտքերով թարախը ներսում գոյություն չունի, չի լինելու։ Չի լինելու։ Ես ուզում եմ խոսքս ավարտեմ Մովսես Գյորգիսյանի մի դրվագով, հա, մի sense բան եղավ, երբ որ Մովսես Գյորգիսյանը իր բակում բեսեդկա է կոչում, մի մոտ 10 երիտասարդ տղաների հետ նստած մտածում էր անելիքների մասին, արդեն շարժվում էին դեպի երաս, իր կինը Ռուզանը մոտեցավ, ասեց. Մովսես, ես ինչ ես անում։ Ասեց ինչ եմ անում։ Ասեց այս երեխեքին ուր ես տանում, այսինքն այն բանով յանում պատերազմ, ասեց Ռուզան, խելքդ գլուխդ է։ Ես ոչ մեկին ոչ միտեղ չեմ տանում։ Ես գնում եմ Ռուզան, ես եմ գնում։ Հիմա տեսեք դրա մեջ այնքան խորը բան կա եւ իմ ավակ ընկերների, ասենք համախոհների այդ դրվագները ինձ համար ամբողջ կյանքում ուսուցողական են եղել, ես միշտ փորձել եմ այդ ձև անում։ Հիմա իմ վերջի խոսքը ավարտեմ, ես գնում եմ։ Հանուն իմ ազգի ես գնում եմ։ Գնում եմ արճակատման այս վիրուս մոգոնողների, սուտ ինտրություն Նիկոլին բերողների, անգամ Նիկոլին ատամներով պաշտպանվողների դեմ, բայց սիրելով եմ գնում։ Ես գիտեմ, որ ինքը մեղավոր չի, որ այդպիսի պատկերացում ունի։ Ինքը մեղավոր չի, որ նախորդ 30 տարիներին իրան մարդուց, այն որ անկախություն էին գոռում, հա, 95%-ը, այդ 95%-ից 52%-ին սարքեցին ժեխ, իրանք մեղավոր չեն։ Մեղավորը նախկիններն են, այո, Նիկոլ Փաշինյան, այդ դու ճիշտ ես, մեղավոր են։ Նրանք էլ են ճիշտ, որ դու, որ ասում ես, ախր չեմ կարա չասեմ, ասում ես, նախկիններն են մեղավոր, որ սենց են արել։ Լսի տղա ջան, 3 տարի նստած էիր։ Ուրեմն դու Թովմասյանին դատարանի բանից հանելու համար հանրակրվես անցկացնում, թողեն թե չթողեն, քանի ամիս մարդկանց ուղեղը լցեցիր այոյով ոչով։ Բայց դու չլցեցիր այդ մարդկանց, գիտեք ինչ կարա, նախկինները սենց բան են ստորագրել, որ ընդունում են, որ 5 ռայոնը, 7 ռայոնը պիտի հետ տան, ժողովուրդ հանրակրվի անեն, տենանք ինչ են գա։ Արա այս ինչ հեքիաթներ են, արա արթնացեք։ Դուք ունեք յուրաքանչյուրը ամեն մեկը ձեր ռայոնում, ձեր տարածաշրջանում ունեք այն ջիգարով տղեկ ու դուք լավ գիտեք ովքեր են։ Դրանց միացեք եւ իրանց, հələ մենակ միացեք, իրանց պարտադրեք, որ մենք իրար միանանք, գնանք իրար հանդիպենք, տենանք ինչ ենք անում։